Ինչքանով կպակասի մեր զինված ուժերը, եթե 2 տարին 1.5 դառնա։ Դա չոր հաշվարկ, եթե դա հետաքրքիր է, Ինչքանով։ Մոտավորապես 15-ից 20%-ով։ 15%-ով մեր զինված ուժերը կնվազեն։ Հաշվի առնելով, որ մոտավորապես 60%-ն է մեր մոտ զինծառայողների ժամկետային, իրանց 1/4-ը պակասելը բերելու է 15%-ով պակասելու։ Հաշվի առնելով, որ դրա հետ զուգընթաց պրոցես է թվում որոշակի կրճատումների եւ քաղաքացիական հաստիքներ դարձնելու որոշ պաշտոնների, դա իհարկե նոր չի սկսել, դա վաղուց է սկսել, բայց հիմա շարունակական բնույթ է կրում, այդ 15%-ը կարա 20-ի վերածվի, ու այդ 15-ից 20% պակասելու է մեր զինված ուժերի թիվը։ Կարամ ասեմ ինչ հետևանքի կարա բերի։ Այսինքն հանուն այդ նախընտրական շրջանում այսպես ռեյտինգ ունենալու հարվածի տակ է դրվում բանակը։ Համենայն դեպս ես որոշակի հասկանալի բացատրություն դեռ չեմ լսել իշխանությունների կողմից, ռազմաքաղաքական վերնախավից, ինչի, այ ինչի համար։